Բարև ձեզ, սիրելի հայրենակիցների եթերում Արեմության Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Օգոստոսի 10-ին Արեմության Հայաստանը Երևանյան ներկայությունում Սևրի Դաշնագրի 104-ամյակի նվիրված հիշարժան Զում հանդիպումն է իրար։ Օգոստոսի 10-ին Արեմության Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Նույսակյանի ելույթն է իրար։ Արեմության Հայաստանը խոհեք Բեմ Բաղդիկյան, Հնդկաստան անդրադարձ ժնրալ Արցախի հայկական պատվամշակութային ժառանգությանը սպառնացող վտանգներին Բաքուն զորած քարեր բնակ կատեղի արգելոց ներկացումա որպես հին Ադրբեջանի տարածքում գտնվող հուշարձան գեղարդ հիմնադրամը ահազանգումա։ Նոնսենս է, արդեն անհարմարում ազգում խոսելը շշվագորգերի մասին, ստացումա վեր խնդրումում հանց մշակութային արժեքներ պահպանին։ Վարդան Աստատրյան, աջակցին Արեմության Հայաստանը պետական հեռուստատեսությանը։ Օգոստոսի 10-ին Արեմության Հայաստանը Երևանյան ներկայացումը Սևրի Դաշնագրի 104-ամյակի նվիրված հիշարժան Զում հանդիպումն է իրար։ Այս հանդիպումը նվիրված ցայլալ հիշեցնելու ամրապնդելի Սևրի Դաշնագրի պատմական նշանակությունը ու տրանպատակը հայ ժողովրդի իրավունքների պաշտպանման հարցում։ Հանդիպմանը ելույթ ունեցավ Արեմության Հայաստան Հանրապետության խորհրդի նախագահ պարոն Արմեն Աբրահամյանը, հովիրան ելույթ ներկայացրալ ֆրանսերեն լեզվով։ Նրան խոսքում պարոն Աբրահամյանը կարևորել է Սևրի Դաշնագրի որպես հայ ժողովրդի արդար իրավունքների վերականգնման հիմնական հենարանը։ Ինքն գծալ ավեր հայերը երբեք չպետի մոռանան իրենց պահանջատիրությունը, պետի շարունակին պայքարել իրենց իրավունքներին հետ։ Ելույթ ունեցան նաև Արեմության Հայաստան Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանը, ու ազգային ժողովի նախագահների Հարությունյանը, հովերան դրադարձան Սևրի Դաշնագրի արդիականության ու կարևորան այն որպես միջազգային իրավունքի փաստաթուղթ վեր մինչ օրս մնացալ անավարտ ու իրականացման սպասվող։ Գիլերմո Քարամանյանը, ով նույնպես հանդես եկավ ելույթով իսպաներեն լեզվով, ընդգծալ միջազգային հանրության ուշադրությանը կարևորությունը Սևրի Դաշնագրի մասին։ Հանդիպումը ամփոփվել հայ ժողովրդի իրավունքների վերականգնման անհրաժեշտության ու միասնության կարևորության շեշտադրման։ Սևրի Դաշնագիրը մնում է հայ ժողովրդի արդար պահանջների իրականացման միակողմանի փաստաթուղթ, վերի շուրջ պիտի համախմբվել ու միասին պայքարել։ Հանդիպման ավարտին հյուրասիրություն կազմակերպվել, վերին վախտը ներկայացնել սեղանից շուրջ, խորիմաստ քննարկումներին ծավալել Սևրի Դաշնագրի մասին։ Արմենիան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Նույսակյանը անդրադարձավ նախագահ Լիդիա Մարկոսյանի ելույթին ու շնորհավորել Կիլիկիան կառուցան 104-րդ տարեդարձ ու ներկայացրել Կիլիկիայի պատմական անցյալը, մանրամասն անդրադառնալ ավանկախության պատմությանը։ Տիկի նախագահը կարևորել Կիլիկիայի ազատագրական պայքարը ու տրանշանակությունը հայ ժողովրդին հետ։ Խոսնակը հիշատակալ Ուեսթերն ամենի ամսագրի մասին, ինչ տեղ անդրադարձ կատարվել 2004-ին Շուշի Արմենիան Հայաստանը հայերի ազգային խորհրդի կազմակերպմանը, 2007-ականից Ստեփանակերտում Արմենիան Հայաստանը բնիկ հայերի իրավունքների հռչակագրին, 2015 թվականի նախագահ պարոն Արմեն Աբրահամյանի գլխավորությամբ Արեմության Հայաստանը կառավարության ստեղծմանը։ Երբեք մոռանաք վեճ վեր պարտականը կմարդկան ստուկ գործը, քան վեճ թե ուրանց հետի հուվեր ձեզ վճարում ընվեճ թա ձեր խմբագրի աղբյուրների ընկերներին հետի ոչ էլ կարիերայի հետի տուկ գործը, քանում ձեր լսարանին հետի։ Բեմ Բաղդիկյան, ականավոր ամերիկացի լրագրող Բաղդիկյանների ընտանիքից վեր վերապրալա ցեղասպանությունը։ Բենը խոխայել էր վեր ուրան ընտանիքը փրկվելավ զանգվածային սպանություններին, տեղափոխվալա Միացյալ Նահանգներ։ Լրագրողի կարիերան սկսվալա վեր ինքը գործի անցկացավ Washington Post թերթում։ Ժամանակի ընթացքում Բաղդիկյանը տարալա խմբագրի օգնական։ Այս տարին Բաղդիկյանը մեծ ներդրում ունեցավ Պենտագոնի փաստաթղթերի հրապարակման նախապատրաստման հետի։ Թողնելով աշխատանքը լրատվական բաժնում, Բեմ Բաղդիկյանը հրապարակալ տեղեկատվության մենաշնորհքը, ինչպես նաև տրալա մխելը այլ աշխատանքների հեղինակ, բայց հենց այս գիրքը հունց նաև նոր մեդիայի մենաշնորհը վերահաջորդել տարան հայտնին Սարգսակ Ուրան։ Բաղդիկյանը նաև դասախոսություն է կարդացել Կալիֆոռնիայի համալսարանի Բերքլի լրագրության բարձրագույն կոլումը, իսկ հետագայում տրալա պատվավոր դեկան։ Հնդկաստան Արևելյան Հայաստանի Հանրապետության դեսպան Վահագն Աֆյանը հանդիպում անցավ Հնդկաստանի մշակութային կապերի խորհրդի գլխավոր տնօրեն Կումար Թուհինին հետ։ Հանդիպանը նշվել է Նյու Դելհիում կայացած ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության կոմիտեի 49-րդ նստաշրջանի շրջանակներում հայնագայից Սարգիս Խաչատուրյանի Աջանտայի քարանձավների ոմնանկարներ պատկերող ստեղծագործությունների Հայաստանը ներկայացած հարագից ցուցահանդեսի մասին քննարկվան համատեղ մի քանի կրթամշակութային միջոցառումների առաջիկա կազմակերպման վերաբերող հարցեր ու նախաձեռնությունը։ Անդրադարձ հակատարավ նաև Արցախ հայկական մշակութային հայ ժառանգությանը սպառնացող վտանգներին։ Բաքվում շարունակում ապետական խողովակներով տարածել Արեմության Ադրբեջան կեղծ եզրույթը։ Էսդոյանը թիրախում Բաքվա-Դյուսաբրով ադրբեջանցի ու այլազգի երիտասարդներն են։ Սրա մասին հայտարարությունը տարածել Գեղարդ գիտավերլուծական հիմնադրամը, ինչտեղ մասնավորապես ասում է օգոստոսի 6-ին Բերձուրս Փյուրքի երիտասարդության 5-րդ ամառային ճամփայի շրջանակներում վերի մասնակցեցին լալ աշխարհի 60 երկրների շուրջ 115 երիտասարդներ, տեղի ունեցել Արեմության Ադրբեջանի համակազմակերպության ղեկավարության հանդիպումը ճամփարականներին։ Սա Հեյդար Ալիև հիմնադրամի Ադրբեջանի Հանրապետության Սփյուռքի ներ
աշխատանքի պետական կոմիտեի կողմից կազմակերպված հերթական միջոցառումն է իրեր։ Հանդիպման վաղթարեմության Ադրբեջան համակազմակերպության անդամներն ելույթ ունեցել Հայաստանի Հանրապետության տարածքի հանդեպ ադրբեջանական բացահայտնակարտումների արեմության Ադրբեջան կեղծ թեզի մասին։ Միջոցառման ցուցադրվալը մոտիկից հայաց կարմիրյան Ադրբեջանի վավերագրական ֆիլմը լուսանկարների սահի կաշար, որտեղ Հայաստանի Հանրապետության պատմաճարտ տարապետական հուշարձան են, բնական լանդշաֆտները ներկայացված են որպես քյոհնի Ադրբեջան։ 2020 թվականի Արցախ 44-օրյա կռվին վախտը Շուշվա Գորգիի թանգարանի տնօրեն Վարդան Ասատարյանը ադրբեջանական ոչնչացումից գրեց հալափրկե թանգարանը 170 գորգեր վեր թվագրվում են 17-րդ դարից մինչև 20-րդ դարի սկզբին։ Ինքը նաև 30-ից ավել խեցեղենա փրկալ Վարդան Ասատարյանը մեծ դժվարությամբ պատրանք տեղափոխալ Հայաստան, բայց մինչև օրս Հայաստան Հանրապետության կառավարությունը հիմնական տարածք չի տրամադրել իրենց մոտ արժեք ներկայացնող գորգերի պահպանելի հետին։ Մինչև սոր գորձերը պահվում են տարբեր վայրերում։ Նախորդ տարվա նոյեմբերին գորգերը գտնվել իսենել Վանաձորա թանգարանում, բայց ընդղանել են հանալ, այժմ մասնավոր տարածքում պահվում, մինչև որոշվի տահանց հետագա ճակատագիրը։ Նեն գորգերը գտնում են մասնավորի տարածքում դղնք պահում, մինչև հասկանանք ինչ է իննական։ Նոյեմբերի վերջին ասանվեր գորգերը հանում Վանաձորա թանգարանը, ԿԳՄՍ նախարությունն էլ զանգահարումում վեճել պատասխանում են։ Արևմտյան Հայաստանը տելևիզիայի հավատարի մնալով իրենց սկզբունքներին հեռուստադիտողին շարունակում այն նախապան գործը թեզա մտեցումներով։ Ֆոնս արդեն գիտենք, մեր տելևիզիան ինքնագով ազդավչի զբաղվում իրամիջոցով հերարձակման գլխավորապես արևմտյան Հայաստանը պատմության ներկայան ապագան վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով մինչև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մնքթափանցիկ ու հասանելի կերպով ներկայացնում նաև արևմտյան Հայաստանը հանրապետության նախագահական կառավարության ազգային ժողովի մյուս կարոսների քաղաքական անդամը։ Սիրելի հայրենակիցներ, ծառայությամբ մեր տելևիզիոն հնարավորությունն ավելի ընդլայվում ամրապնդվում ենք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր վայտե այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետ, ընդգծեք։